Ամիսներ առաջ Գյումրի Արմավիր Հանրապետական Նշանակության ճանապարհի վիճակն այսպիսին էր, հատկապես ծանրակաշ մեքենաների ինտենսիվ շարժի հետևանքով այս հատվածը ամբողջությամբ քայքայվել էր։ 13 գյուղերը մարզ կենտրոնին կապող ճանապարհն անանցանելի դարձավ, երբ հյուսիս հարավ մայրուղուշի նարարությունը սկսվեց։ Վերջին 4 տարում Գյումրի Արմավիր ճանապարհն այլ ընտրանկային համարվեց միջպետականին։ Երթևեկության համար վտանգավոր դարձած մայրուղին մասնակից նորոգումներով սպասարկելն արդեն անհնար է։ Մի շարք մասնագիտական հետազոտություններից հետո տրվել է եզրակացություն, որ ճանապարհը ենթակա է հրատապ հիմնանորոգման։ Նորից ուսումնասիրություններ կատարած պարզվեց, որ ճանապարհը ենթակա է ամբողջությամբ այս հատվածը ճանապարհի ենթակա է հիմնանորոգման, որը և իրականում այս պահին տեսնում եք, հեռացվում է հին կրունտը, տեղադրվի նոր հիմքեր և երկշերտ ասֆալտբետոնե ծածկում։ Ճանապարհաշինական պետական ծրագրում ընդգրկված Գյումրի Արմավիր Հանրապետական ճանապարհի առնվազն 50 կիլոմետրը Շիրակի մարզի տարածքում է, որից 8 կիլոմետրը անցած տարի նորոգվեց։ Այս տարվա հիմնանորոգումը վերաբերում է միայն առավել վտանգավոր 2.5 կիլոմետր հատվածին, որն անցնում է Ղարիբջանյան գյուղի վարչական տարածքով և հասնում մինչև Գյումրիի Ղարիբջանյան խճուղի։ Երթևեկությունն այս հատվածում այժմ միակողմանի է, ինչի պատճառով մայրուղում այսպիսի խցանումներ են առաջանում։ Հիմա կատարում ենք մաքրման աշխատանքները, 50 սանտիմետր վերցնում ենք քանդված շերտը, փչացած շերտը, տեղափոխում ենք, որից հետո պետք է շարենք բարդյուրները, հետո տակը կա նաև անձրևաջ երերի համար նախատեսված խողովակաշար 1300 մետր, դիամետր 300-ով, կալոդեսներով, որից հետո արդեն կսկսենք խճապատումը, որից հետո և ասֆալտ։ Հանրապետական մայրուղու քայքայված ու հին ասֆալտաշերտը որպես թափոն դառնում է արդեն Պիտանի հում Ղարիբջանյանցիների համար ներհամանքային քանդված ճանապարհների փոսերը լցնելու և հարթեցնելու։ Ասֆալտաշերտի մնացորդը նպատակային օգտագործել որոշել է գյուղի ավականին։ Մենք կատարել ենք մեր միջոցներով ամեն տարի համարյա թե փոսալսման աշխատանքներ, սակայն միշտ իջնում է այդ մեր, քանի որ նստվածք է տալիս, դրա համար հիմա այս հումքը կատարում ենք փոսալսման համար հիմնականում և նախատեսել ենք հարտեսման աշխատանքներ կատարել, որպեսզի հարտեսվի այդ ներհամանքային ճանապարհները, և հիմնականում լցվում է դեպի միջհամանքային ճանապարհ, դեպի ազատան գնացող ճանապարհի վրա, որովհետև այդտեղ փոսերը շատ են առաջացել։ 8.5 կիլոմետր նորոգումներով Հանրապետական նշանակության ճանապարհի շինարարությունը չի ավարտվի։ Դեռ 22 կիլոմետր ճանապարհահատված համարվում է հիմնանորոգման ենթակա, որն հաջորդ տարվա ծրագրերով է նախատեսված։ Մինչև Բայանդուշ հատվածը ներկայացված միջին նորոգման այս պահին քննարկում է հարցը, բայց դեռ բյուջեյում ֆինանսական միջոցների դեպքում կքննարկվի, իսկ Կուսանակ գյուղից մինչև նախորդ տարի նանորոգված հատվածը ընդգրկվել է 22 թվականի ճանապարհաշինական ծրագիր, որը ամբողջությամբ կիրնանարկվի հաջորդ տարի։ Հանրապետական նշանակության ճանապարհի միայն 10.5 կիլոմետրը կլինի կապիտալ նորոգված, 50 կիլոմետր երկարության մնացած 16 կիլոմետրն էլ կպապանեն միջին նորոգումների հաշվին։ Ճանապարհ սպասարկող ընկերությունները պետական հատկացումներով փոսային նորոգումներ կկատարեն, որոշ տեղերում էլ հարթեցումներով մայրուղին կպահեն երթևեկելի։ Էլիզա Ֆրանգուլյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն